Armenia TD-ի կայքի համակարգող վելուծաբան Արգիշտի Կիվիրյանի դեմ հարուցված գործերի թիվը ավելացել է եւս մեկով, դառնալով 8։ Վարչական դատարանում այսօր լսվում էր ոստիկանության նոր հայեցը։ Ըստ դրա, հունվարի 15-ին գլխավոր դատախազության դիմաց Ավետիսյանների ընտանիքի սպանության մեջ մեղադրվող Պերմյակովին Հայաստանի օրենսդրությամբ դատելու պահանջով ակցիայի ժամանակ Կիվիրյանը չի կատարել ոստիկանի օրինական պահանջը։ Ոստիկանների պահանջը այն էր, որպեսզի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության դիմաց ես չիրականացնեմ բողոքի ակցիա այն պարագայում, երբ դա իմ իրավունքն է, որևէ օրինական պահանջ այդ օրը ինձ չի ներկայացել։ Այսօրվա դատական նիստը շատ կարճ տևեց։ Պատասխանող կողմը հակընդդեմ հայց ներկայացրեց ոստիկանության դեմ, որը վերաբերում է ոստիկանության գործողությունները ոչ իրավիճակ ճանաչելուն։ Ոստիկանությունը իրականացել է միջամտություն, օրինական որևէ ցե պահանջ չի ներկայացրել, խախտվել է վերջներիս հավաքին մասնակցելու այդ իրավունքը։ Հաջորդ նիստի օրվա եւ ժամի մասին կտեղեկացվի լրացուցիչ։ Ի դեպ, դատական նիստի հենց սկզբում դատավոր Ալեքսանդրա Հարությունյանը արգելեց տեսանկարահանել եւ լուսանկարահանել նիստը։ Որոշման հետ համաձայն էր հայցվոր կողմի ներկայացուցիչ ոստիկանության փոխգնդապետ Սոնա Մելիքյանը։ Ոստիկանության ներկայացուցիչի խոսքերով տեսանկարահանման ու լուսանկարելու պայմաններում ինքն իրեն կաշկանդված է զգում, ու երբ նման նյութերը հայտնվում են սոցիալական կայքերում, օգտատերերը սկսում են մեկնաբանություններ թողնել, թիրախավորելով իրանձը։ Ի դեպ, եթե այս գործով դատարանը բավարարի ոստիկանության հայցը, Կիվիրյանից կբռնականձվի 50,000 դրամ տուգանք։